Եղծածած ես գխավոր քարտուղարից շատ հարցերի պատասխաններ եմ ուզում այսօր ստանալ։ Օրինակ, բացի ձեր մատնանշած դեպքի հայտարարության, ինձ մի բան է հետաքրքիր։ Եվ Հայաստանը, եւ Ադրբեջանը հանդիսանում են Եվրոպայի խորհրդի անդամ երկրներ։ Արդյոք կարելի է, որ 21-րդ դարում Եվրոպայի խորհրդի պատասխանատվության գոտում մի հետամնաց միջտարանդարյան բռնապետ խախտի միջազգայինորեն ընդունված պայմանավորվածությունները, սկզբունքները, Իլհամ Ալիևին հարձակվի մի ամբողջ ժողովրդի վրա, բացառապես իր էթնիկ խմբին պատկանելու իմաստով, այսինքն հայ լինելու իմաստով, ցեղասպանության ենթարկի, որից հետո կարճ ժամանակահատվածում այդ մարդկանց իրենց հայրենի բնորանից բռնի տեղահանել։ Ինձ օրինակ հետաքրիր է Եվրոպայի խորհրդի անդամ ուրիշ երկրում նման բան գոյություն ունի, թե չէ։ Ընդ որում դա իրականացնի Հայաստանի իշխանությունների հետ համաձայնությամբ, որն էլ Եվրոպայի խորհրդի մեկ այլ անդամ երկիր։ Արդյոք ժամանակակից Եվրոպայի արժեքները, որոնք վերաբերում են ժողովրդավարությանը, օրենքի գերակայությանը, մարդու իրավունքների պաշտպանությանը, պետք է այդ դրսևորում ունենան, որ մարդկանց իրենց բնակավայրից բռնի տեղահանեն։ Օրինակ ինձ հետաքրիր է Եվրոպայի խորհրդի անդամ երկրորդ երկիրը կա, որ մարդու իրավունքների պաշտպանը դառնա հետախույզ, դատախազը դառնա մարդու իրավունքների պաշտպան։ Այստեղ ոնց որ ստեղը տենց է։ Եվրոպայի խորհրդի անդամ որևէ երկիր կա, որտեղ օրենքները ընդունվում են ընդամենը մի քանի րոպեի ընթացքում մեկ խմբակցության կողմից, դա էլ իշխանական խմբակցությունն է, այսինքն ընդդիմություն չի մասնակցում խորհրդանի աշխատանքներին, որ հարցերը ո՞նց անդիմության խնդիրը։ Չէ, բայց ինչի՞ չի մասնակցում, որովհետև ասենք Դոնթի բանաձևով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքին համապատասխան ընդդիմադիր ոչ մի պատգամավոր խորհրդանում որևէ հանձնաժողով չի ղեկավարում, խորհրդանում փոխնախագահի պաշտոն չունի, այսինքն ազգային ժողովի խորհրդի կազմում ընդդիմություն ներկայացված չի, դրա համար չեն մասնակցում։ Իսկ դա ո՞վ է իրանց զրկել այնտեղ գտնվելուց, իշխանությունը առանց այդ մարդկանց կարծիքը հաշվի առնելու, ասենք Թակուի Թովմասյանի հանձնաժողովի անդամի պաշտոնից, նախագահի պաշտոնից զրկել են 8 րոպեում առանց իր ներկայության, ինչա թե միպի նիստա տեղի ունեցել եւ ինքը նորմալ փորձել է կարգի հրավիրել խուլիգաններին։ Պարոն Ղազարյան, հիմա այստեղ նաեւ լուսանկարներ կան, հա, սալանավորված անձանց, որոնց Ընդունում նույն ձևի ինձ է, ես ազգային ժողովում 2022 թվականի սեպտեմբերի 15-ին գնացել եմ հանդիպում քնտրեմ ԿՊ-ի ղեկավարին, խմբակցության քարտուղարին, ընդունանից դուրս եմ եկել, տապալել են գետին ձեռնաշղթաները, հացի տալել ոստան։ Մի բան է, Ալեն Սիմոնյանի հետ կապված կոռուպցիոն մեխանիզմը, որ մամուլից վերցրել, ներկայացրել, այդ մասով քրական գործ է հարուցվել, հիմա ինչպես հասկանալ։ Ուրեմն բաց էդ էլ ի՞նչ է, բան, հա, էդ էլ է հանցագործությունը տեղ ունեցել, բացի դրանից Ալեն Սիմոնյանը ինքը որ քաղաքացու վրա թքել է, մնացել է անպատիժ, ուրեմն դատի է տվել երևի 2 տասնյակ քաղաքական գործիչների, լրատվամիջոցների, լրագրողների, ու առանց բացառության ես հիմա մոնիտորինգ եմ անում այդ դատական գործերը, նրա բոլոր դատական հայցերը բավարարում են առնվազն ներողություն խնդրելու մասով։ Սա խոսքի ազատության, իշխանության մարմինների հանդուրժողականության ժամանակակից եվրոպական ստանդարտներն են։ Եթե գլխավոր քարտուղար եկել է Հայաստան, ես կարծում եմ մենակ այս հարցերի օրակարգով պիտի գա։ Դա ասի, գիտեք ինչ, եթե դուք Եվրոպայի խորհրդի անդամ երկիր եք, Եվրոպայի խորհրդի արժեքներով պիտի առաջնորդվեք։ Դե չէ, սրանք երկուսով Ալիևի հետ ստեղծել են մի հատ հետամնաց, մեկը կազմակերպված, մեկը թափթված բռնապետություն։ Մեկ է պարզվում է, որ այդ բռնապետությունը արժանանում է սրանց ամենաբարձր գնահատականը, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը Գրիգորյանը դատարանի դալիճում մահացավ, այդ միջազգային կառույցները որևէ բան չասեց։ Էն էլ ինչի համար էր Արմեն Գրիգորյանը հայտնվել, էն էլ հլա մի հատ մահը որպես ողբերգություն իր հերթին, իսկ դա ընդհանրապես դատարանում ի՞նչ գործ ուներ, որովհետև կարծիք էր արտահայտել ձերբակալվելուց մի քանի ամիս առաջ, ասես այդտեղ կանգնած Արագած Ախոյանը, որը մի քանի ամիս առաջ Facebook-ում գրառում է կատարել, այդ գրառումից ոչ մի զարգացում չի եղել, ոչ մի բռնություն, ոչ մեկը չի գործադրել, չի ասի ես եղել եմ այդ գրառման ազդեցության, մարդուն ձերբակալել են, բայց իրական բռնություն գործադրող մարդիկ մնում են ազատության մեջ։ Ասեն, քա բանտարկել ձևակերպան մասով մի հարց ունեմ, եթե օրինակ իշխանության ներկայացուցիչ լինի, որին ակն է քաղաքական ընդհանուր վաճառները, որն է տանեն բանտարկել, Վահանա Քերոբյան,
Ես կարծում եմ, որ դուք ձեր հարցի պատասխանը շատ լավ գիտեք, որովհետև ակնհայտ են այն դեպքերը, հենց միայն քննչական կոմիտեի հաղորդագրություններից, դատախազության հաղորդագրություններից, յուրաքանչյուր բանական մարդ իրավաբանության մեջ ասում են անկողմնակալ դիտորդ կարողանում է պատկերացում կազմել այդ գործի մեջ հանցանքի տարեր կան թե չկան։ Հիմա ես չեմ կարծում, որ ասենք թե Վազգեն Սաղաթելյանի գործողությունների մեջ որևէ մեկը մտածում է, որ հանցանքի տարեր կան ու այդ հանցանքը վտանգավորության են աստիճան ունի, որ մարդը պետք է հիմա գտնվի բանտը։ Հիմա օրինակ Վահան Քերոբյանը կամ Դավիթ Տոնոյանը քաղաքապետ Տոնոյանի կարգավիճակը լրիվ ուրիշ է, քաղ բանտարկյալը չի, բայց ինքը ես կարծում եմ հանցագործը չի, ինքը հանցակից է Նիկոլ Փաշինյանին պատերազմական հանցագործության իմաստով, և Նիկոլ Փաշինյանը նրան բանտարկել է իրեն պատասխանատվությունից ազատելու, իրեն լրացնելու, դրա դեպքը լրիվ տարբեր է։ Դե Վահան Քերոբյանն էլ ուղղակի ինչ ասեմ, շնորհակալություն, քրիստոնեության մեջ դա կոչվում է մատը։